Մերեջի մամխտար ինձիդենց է դասկնա ուկագան մուակվեղ դա ախալգազրդա իուրիստե ասոցիացիամ, 86 իվնի սոպել Մերեջի պոլիցիել է բիսպասի ուրոբա դա սաջարոս ամսեխուրիս պոլիտիզացիա դա պիկսիրդա։ Ասի ապասեպ սարը սամթավրոբ օրգանիզացիա Մերեթիս հրծունեբուլի Վասել Թևդորաշուլի, գորիս մունիցիպալիտետիս գամգեովի սպեծիալիստի լևան բիձինաշուլի, ասև է Սամաշոլո Սամսախուրիս ուպրոսի։ Ամավ է դասկնաշի ասոցիացիա կարտուլիոցնեբիս գորիշտաբիս դայիցուան պոլիտիկուրի նեիտրալիտետի դա խելի արշե ուշալոն շույդոբի են շեկրեպաս, շինագան սակմետը սամինիստրոմքի ձալոդոբազ է դրողուլի ռիագիրեպա մուախտինոս։